Ուրեմն թքեմ այդպեսի տղամարդու երեսին, որը որ նախ իրեն կարող են առևանգել մեկին, և երկրորդը, որ այդպեսի ուրեմն հայտարարություն է անում։ Մենք մեր զորացությունն ենք հայտնում Տիկին Գարնեին, և մեր զորացությունն ենք հայտնում ընդհանրապես զոհված մեր հերոսների ծնողներին, և այս փուլում նույնպես միանում ենք բոլոր այն պահանջներին, որ չի կարելի ուրեմն սարքել այս քաղաքական շոուն, քաղաքական կրկեսը, որի գլխավոր դերում ուրեմն այս Աշոտիկն է, գլխավոր ծառայությունի դերում, և որի սցենարիի հեղինակը և ռեժիսորը դա Նիկոլն է։ Ուրեմն բոլոր զոհերը, որոնք տեղի են ունենում անցած տարվա դեկտեմբերից մինչև այսօր, ուղղակիորեն անմիջապես Նիկոլ Փաշինյանի խղճի վրա են, և այդ ձեռքերը, իր ձեռքերը այդ զոհերի արյան մեջ։ Եթե ռուսները չլինեին Արցախում, այսօր Հայաստան, Երևանում Նիկոլը մաքրելու էր թուրքերի կոշիկները իր լեզվով, այդ դավաճանը։ Այն մեկը ասում է դու հրաժարական տուր, այն մեկը ասում է դու հրաժարական տուր, ինչ եք կիսում, պաշտոններ եք կիսում, վաղը Արցախ չի լինելու, Արցախ վաղը։